Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուց ենք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Ողջույն, պարոն Քորթոշյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, պարոն Քորթոշյան, մեր նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ ասացիք, որ այցեք ունենալու Արցախ։ Կխնդրեմ, պատմեք, այցելեցիք Արցախ և որոշակի մանրամասներ այնտեղից։ Բերձորի շրջան էի, ուզում այցելեի, մինչև հանձնելը, և այդ շրջանում մի 3 օրի չափ աշխատանք էր պետք տարվել, որոշ հուշարձաններ կար, որ պետք է նոր լուսանկարչական սարքերով նկարվել, տա եմ արել իրականության մեջ, 3 օրվա աշխատանքը կատարել եմ, ավելի ժամանակ չի եղել ճիշտ ասած, և դեռ ավելի լավ կլներ, որ կարողանայի նաև մի քանի օր էլ մնայի, բայց այլ գործեր ունեի դրա համար 3 օրվա մեջ, նաև սիրտս հանգիստ էր, որովհետև այնտեղ ծանոթացա որոշ խմբերի հետ, որովհետև նաև իրանք էին կատարում և որոշ ուղղություններով ուղղորդեցինք, որ նաև շարունակեն այդ աշխատանքը և նաև մեզ այդ իրանց նյութերով էլ հարստացնեն մեր արխիվը։ Դա էր հիմնականում, այս մանրամասնելու համար, գիտեք, ինչպես գիտեք, այսիք 93-94-ին մեր հիմնադրամի տնորեն հակա Սամվել Կարապետյանը ինքն էր այդ տարածներում մանրակրկիտ ուսումնասիրություններ կատարել ամբողջ և Վերձորը, երկար վաճառը և ազատագրված բոլոր շրջանները ուսումնասիրել էր։ 93-ից հետո ավելի գործերը, այսին ազատագրումից հետո առաջինն էր ինքը ոտ դրել շրջանները։ 18 թվին նաև Քարվաճարի շրջանում էր աշխատել և կարճ ժամանակով նաև Բերձորի այդ շրջանի գյուղերում էր շրջը, գյուղերում չէ, այս մի քանի հուշարձանները շրջը, և ինքը միշտ ասում էր, որ որոշ հուշարձաններ կա, որ արժի կրկնել, 93-ի լուսանկարները արդեն հին են և նոր սարքերով ավելի լավ կլինի լուսանկարել, և նաև արժի շրջել այն գյուղերում, որ բնակիչներ են եղել, որտեղ իր ժամանակ բնակիչներ չէին եղել, և ամենտեղ չէ, որ ինքը կարողացել է ոտքով գտնի, ասենք, թիզարթիզ, և բնակիչներին հարցնելով, արդեն 20 տարի բնակեցված տարածներում բնակիչները ավելի բան, ասենք, սարուձոր բարձանալով, գենթանի առաջացնելով նորություններ կարողանային գտնեին։ Անշուշտ իմ ժամանակ այնպես չէր, որ ես կարողացա բնակիչներին էլ մի բան հարցնելի, որովհետև բնակիչներն էլ ժամանակը չունեին դրա և հապճեպ հավաքվում էին, որովհետև դեկտեմբերի 2-ին պիտի հանձնվեր շրջանը։ Անշուշտ որոշ գյուղերում ժամանակի ընթացքում տարբեր դների պատերից և այլն հենց բնակիչները կարողացել էին հավաքել բեգորված, ճարտոտված խաչքարերի բեգորները և գյուղամեջերում որոշակի բուրակներ էին սարքել, այդ բուրակներն են այցելել, որոնք նորություն են։ Այսքան, օրինակ Հակ գյուղում առաջին անգամ այսին գնացինք, այցելեցինք Սատունիսի 9-րդ-10-րդ դարի վանքը, եգեղեցին ավելի ճիշտը, Մգդան տամի խաչը, հենույն տարածքի շրջանում է, Հակի եգեղեցին, Հոչանցի եգեղեցին, որոնք լուսանկարներ, 94-ից հետո մենք լուսանկարներ չունեինք դրանց, և մի քանի գյուղեր, շատ հետաքրքիր Հակի դպրոցը, որ երևի այսքան տարի է վրիպել էր ուսումնասիրողների աչքից, որովհետև Հակի ադրբեջանական դպրոցը, ինչպես նաև օրինակ Սամվելը հայտնաբերել էր ծար գյուղի ադրբեջանական դպրոցը, որը ամբողջությամբ կառուցվել էր խաչքարերի և վանքերի բեգորներից, նույնը օրինակ իրականացվել էր Հակ գյուղի Բերձորի ադրբեջանական դպրոցը, որ արդեն կիսավեր էր, այսինքն իմ այցելության ժամանակ, և առաջին անգամ նաև այնտեղ տեսանք, որ ամբողջ այդ դպրոցը կառուցված է եղել հենց Հակ գյուղի, որտեղ Հակը մինչև 1918-ը հայաբնակ է եղել, հետո ադրբեջանցիներն են եկել բնակվել մինչև 93-ին։ Հակի այդ դպրոցը ամբողջությամբ նորից բեգորներով էր խաչքարերի ջարդված, բեգորներով էր կառուցված։
Իսկ ձեզ հաջողվել են լուսանկարահանել այնպիսի խաչքարեր կամ հուշարձաններ, որոնք որ 93 թվականին կամ 94-ին պարոն Կարապետյանն է լուսանկարել եւ համեմատական տանել այս դեպքում։ Եկեղեցիներն ենք հիմնական նկարել եւ եկեղեցիների վրա եղած խաչքարը համեմատական նույնն էր, այսինքն ոչ մի փոփոխություն չկար։ Նույնն էր։ Անշուշտ նաեւ նկարել ենք այլ օրինակ խաչ, օրինակ ստունիս գյուղատեղիում մի հատ մեր ճանապարհի մի հատ խաչքար տեսանք, որը ասենք ինքը այդպիսի մի տեղ էր, որ եթե կողքովը չանցնես, չես կարող տեսնես, ասենք մի մետրի վերևից եթե դու անցել ես, ուրեմն դա չես կարող տեսնես, դա մի հատ այդպիսի մի հատ խաչքար տեսանք, և այդ ասեցի բեգորները, որ տարբեր գյուղերում տների պատերից հավաքել էին և դրել էին գյուղամեջերում, նրանք էլ նորություններ են, որովհետև նրանք էլ նոր հայտնաբերված խաչքարեր էին, և բեգորներ, և խաչքարեր տարբեր։ Ըստ ձեզ ինչ կլինի այն խաչքարերի և հուշարձանների ճակատագիրը, որոնք որ կմնան ադրբեջանի տիրապետության տակ։ Ճակատագիրը պարզ է, նրանք ավերվելու են, վաղ թե ուշ ավերվելու են, և դրա ոչ ՅՈՒՆԵՍԿՕ-ն կարա փրկի, ոչ մենք պիտի կարողանայինք, եթե փրկեինք, եթե տեղում լինեինք, իսկ եթե մենք տեղում չենք, մեր մշակույթի պահապանը մենք չենք, փորձը ցույց է տալիս, որ ոչ մեկ, ոչ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, ոչ այլ փաստաթղթեր, որևէ այլ կառույց չի կարող դրանք պաշտպանեն, որովհետև հայատիրացությունը, քաղաքականությունը եթե կա, ուրեմն նշանակում է նաև հենց հայի է ստեղծած մշակույթը, պետք է ոչնչացվի, ու սա, այսինքն մենք տեսել ենք նաև, օրինակի համար մենք Սևրից հետո ունեցել ենք Լոզան, և Սևրին զիջող պայմանագիր ենք ունեցել, այսինքն մենք չենք ներկայացել, բայց Լոզանն աստորագրվել, և այնտեղ գրած է, որ պետք է փոքրամասնությունների և այլն գերեզմանոցները և հոգևոր մշակույթը և այն պահպանվի։ Անցել է մոտ 100 տարի, և մենք հիմա Արևմտյան Հայաստանում ինչ ունենք, մեր բոլոր գերեզմանոցները, այդ թղթի վրա կար չէ, այդտեղ էլ կար, մեր բոլոր գերեզմանոցները ավերված են, չի մնացել ոչ մի չբղծված գերեզմանոց, չի մնացել, չկա ընդհանրապես, կարող է տեղը ցույց տան, կամ երկու հատ ասենք անմշակ քարից տաբանակար սալատապան մնացած լինի, իսկ ասենք մշակութային արժեք ներգայացնող արձանագրություն կամ խաչքար կամ եւ այլը, ընդհանրապես չի մնացել, եկեղեցիները, չեմ ասում 90 ասեմ, 99 ասեմ, 95-ը չգիտեմ, բայց 90-ից ավել ավերված են, մնացած է 10%-ն էլ կամ գոմի են վերածված, կամ այլ սեպականաշորված են և այլ նպատակների են ձարարում և իրանց հերթին են ավերման, շատ քիչ հազված է Ախտամարի Սուրբ Խաչի նման մի հատ վերականգնված է, որ ասենք ցույց տան, որ իրանք քաղաքագիր ժողովուրդ են, և այս նույնը լինելու է Ադրբեջանում, նույնը առանց տարբերությամբ, որովհետև նաև իրենք են ընդունում, որ երկու մեկ ազգ երկու պետություն, և այդ նույն վիճակով շարունակվելու է, և սրա արդեն նախադեպը կա Հյուսիսային Արցախի տարածքում, և այն տարածքներում, որ մնացել էր Ադրբեջանի հսկողության տակ, և Ալիևի հայտարարություններն էլ դրան է տանում արդեն, այս պահին օրինակ Ալիևը վերջերս Աղդամի դիմաց մի հայտնի ջար ասեց, չէ, և ցույց տալով Աղդամի մզգիթը ասեց, թե իրանք են ավիրել այս մզգիթը, իրականում Աղդամի մզգիթը ավերված չի, ինքը աչքովը չի տեսնում, որ դրածա դուր, որ կենթանի չմտնի, լուսամուտներին երկաթադրած, որ կենթանիներ եւ այ, ինքը չի տեսնում, ներկա է եղել, կամ ռազմա այդ շգերտի ժամանակ հայտարարեց, որ հայերը ավերել են մեր մզգիթներն ու մահմեդական հուշարձանները, իրան չեն զեկուցել, որ օրինակ Խաչեն Դորբանտլի Աղդամի շրջանի Խաչեն Դորբանտլի դամբարանը, իդեպ հայ վարպետի Շահիկ վարպետի գործ է, ավերված չէր, որը տարիներ ասում էին հայերը ավերում են, թերթերով էին գրում, միջազգային ՅՈՒՆԵՍԿՕ-ում դիմում էին, ինքը իրան չեն զեկուցել, ավերված չէր, իրան չեն զեկուցել, որ ասենք Ղարղաբազարի մզգիթը մի քար սկի չի պակասել վրայից, չէին զեկուցել, երևի զեկուցել են,
իրան չեն զեկուցել Շուշիից, որ Կոհար մզգիթը վերականգնել են հայերը, այնպես են վերականգնել, որ եկեղեցիները վերականգնում կերազեին, այդպես վերականգնում դիներ։ Եվ չհաշված այլ մզգիթները, մի մասը վերականգնվել է Շուշիում, մի մասն էլ դուր, պադուհան եւ այլ երկաթներ այնտեղ, որ հանկարծ կենթանի չմտնեն։ Չհաշված Քաշաթաղի տամբարանները, Միշնադարյան, ուշ Միշնադարյան կամ այլ շրջանների գերեզմանոցները ընդհանրապես ավերված չեն, մեծ մասամբ եւ Աղդամի չեն զեկուցել իրեն, հաստատ զեկուցել են, բայց ինքը իր այդ շքերտում իր այդ խոսքն էր պետք ասելու, որ արդարացներ նաև իր կատարելիք ավերումները իր ուժերի կողմից, ինչպես արեցին Ճուղայում եւ այն եւ այլն։ Այսինքն սա պարզից էլ պարզ է։ Պարոն Քորթոշյան, ձեր խոսքում նշեցիք, որ նկարների մեջ 90-ականների եւ արդեն վերջերս արված նկարների միջև գրեթե տարբերություն չկա։ Այ մենք ինչքանով ենք կարողանում պահպանել մեր հուշարձանները, մենք արդյոք չենք վերականգնում դրանք, թե թողնում ենք այնպիսին, ինչպիսին որ կա։ Կա նման մշակութային քաղաքականություն կամ պետք է լիներ, թե ոչ։ Մեծ չափով, որ ասեցի տարբերություն չկա, այսինքն ես ուզում եի ասեի, ասենք դեպի ավերում չկա, բայց օրինակ է Հոչանցի եկեղեցին մենք նորոգել էինք, այսինքն դա չի, բայց դա էլ այլ խնդիր է։ Մենք Հոչանց գյուղում հազիվ մի քանի դում բնակեցրել ենք, այն մարդիկ իրենք տներ չունեն, բայց մենք նորոգել էինք եկեղեցին, իմաստը ո՞րն էր դրա։ Նույնը Հակ գյուղում ամբողջական եկեղեցին չէր նորոգված, բայց խորանը եւ այն ինչ որ սվաղված փոքր նորոգությունները կատարվել։ Բայց գյուղացիների վիճակը, որ տեսնում ես վերաբնակիչներին, տեսնում ես իմաստը ո՞րն էր դրան։ Այսինքն մենք չեմամ հակառակ կողմից ենք ամեն ինչը մոտենում։ Մենք ճիշտ ասած, եթե մեր ժողովուրդը ներկա չի, պետք է մենք հասկանանք, որ եթե մեր ժողովուրդը միտեղ չկա, այնտեղ ու այն ժողովրդին պաշտպանող բանակ չկա, ուրեմն այն հուշարձանը, որ դարերով այնտեղ է, ինքը գոյություն չի ունենալու այս տարածաշրջանում, որտեղ մենք չունենք մշակութաստեղծ հարևաններ կամ հայ մշակույթը հարգող կամ հային հարգող հարևաններ, եւ որովհետեւ դե նրանք էլ նվաճողական քաղաքականություն են տանում, սա բարձ է։ Մենք պետք է ոչ թե սկսենք եկեղեցին կառուցելուց, նորոգելուց եւ այլն հենց այդ գյուղերում։ Նախ 5 հատ տրակտոր պետք է առնենք երևի այդ եկեղեցու գնով, որ այդ ժողովուրդը ինքը կարողանա իր ապրուստը պահի, իր գյուղը պահի, ինքը բազմանա, ինքը ունենա նաեւ իրանի եւ երեխեքը բանակ ունենա, ու դրանով նաեւ ինքը այնքան հզորանա, որ նաեւ այդ եկեղեցին էլ պահի, դե ինքը նաև այդ եկեղեցին նորոգի, որովհետև կարիք ունենա այդ եկեղեցում, ասենք օրինակ չեմ անում, շաբաթ-կիրակի անընդհատ վսակի խորհուրդ պետք է կատարվի, որ ինքը կարիք ունենա դրա կամ մկրտություն կամ եւ այլն։ Այսինքն մենք հակառակ կողմից ենք սկսում այդ ամեն ինչը, մինչև չհզորանա կառուցեն ենք նորոգի, բայց գյուղացիները խմելու ջուր չունեն, ծորակով ջուրը չի հասնում, բան իմաստը ո՞րն է, որտեղ բարերարը ուզեցել է եկեղեցի, որտեղ բարերարը ուզեցել է իր այդ եկեղեցու վրա իր անունը գրվի։ Հեսա երբ որ այդ նույն եկեղեցին թուրքը գմտնի, հենց առաջինը գջնջի բարերարի անունը, որտեղ ինքը չի ուզեցել խողովակաշար անցկացնի, ու հետո հենց այդ կարող է այդ գյուղացին ասեր եկեղեց հզորանալ, գրեր եկեղեցու վրա էլ, որ մի հատ բարերար կար, խողովակաշար արեց, ու դրանից հետո մի հատ տրակտոր, ու սենց, ու մենք էլ մեր ուժերով կառուցեցինք այս եկեղեցին։ Թող դենց լինի, ավելի լավ չի, չգիտեմ։ Այս դեպքում արված լուսանկարներն ինչպես եք օգտագործելու։ Մենք մեր շարունակական ծրագրեր ունենք, եւ այդ ծրագրերի մեջ, ասենք օրինակի համար քարվաճարը մրհավական կանոնով, մենք մի հատ գրքաշար ունենք, Հայաստանի պատմություն անով գրքաշար, եւ անշուշտ նաեւ ուրիշ գրքաշարներ ունենք, հաճու գիտական աշխատություններ։ Այդ գրքաշարը ինքը իր փակելու է ամբողջ մեծ հայքի տարածքը, արդեն նրանից 4-ը լույս է տեսել, առաջինը Հայոցձոր գավառն է, երկրորդը Սալմաստ գավառը, երրորդը Արծկե գավառը, առաջինը եւ երրորդը Արեմտյան Հայաստանից են, երկրորդը Իրանի տարածքից է պատմական,
մեծ հայքի, եւ չորրորդը մռավականքն է, որը մռավ լերան երկու կողմերում գտնվող Շահումյան, նախկին Շահումյանի շրջանը, որը բռնազավթվել էր արդեն, եւ Քարվաճարի շրջանը, որ վերաանվանվել էր Շահումյան, դրա հուշարձանները եւ պատմությունը եւ այդ դա է ընդգրկում։ Հիմա հետագայում իմ առած լուսականակարները շատ քիչ են, որովհետեւ իրականում ես 3 օր եմ այդ տարածքում եղել ես վերջին շրջանում, չհաշված նախորդները եւ Սամվել Կարապետյանի հետ եմ եղել, բայց Սամվելի իր ուսումնասիրության ժամանակ այնտեղ ամիսներ է անցկացրել այդ տարածքներում, այսինքն Պերձորում երևի մի քանի ամիս ոտքով եւ հենց առաջին ինքն է մտել այդ տարածքը զինվորներից հետո եւ որոշ վայրերում էլ ամիսներ մնացել է գյուղարգյուղ, այսինքն մենք ունենք նաեւ հին 93-94 թվի ահրելի քանակի նյութ հենց Սամվել Կարապետյանի շնորհիվ։ Սա փոքր լրացում է լինելու նկարների նոր որակի, վերջին նկարներ, տեխնիկական առավելություններ, գույնը տարբեր եւ այսպիսի բաները միայն պարզապես, բայց մենք օգտագործելու ենք դրանք մեր բոլոր մեր բակած ծրագրերի համար։ Իսկ մոտ ժամանակներս ցուցահանդեսներ կամ այլ միջոցառումներ նախատեսում եք, որպեսզի հանրությունը ավելի շատ տեղեկանա այս մասին։ Մենք միշտ ցուցահանդեսներ արել ենք ու հանրության իր ունեցած հուշարձանները եւ այդ ազատագրված տարածքում միշտ փորձել ենք ցույց տալ։ Հիմա ճիշտ ասած մի քիչ մենք էլ հոգեբանական վիճակը այն է, որ հիմա այնքան են անում կորցնելուց հետո։ Մենք անում ենք ոչ միայն կորցնելը, ցույց տալու համար սա է մերը, սա է մերը, սա է մերը, սա ենք ազատագրել, սա ենք ազատագրել։ Հիմա ճիշտ ասած մի քիչ շենց բանի մեջ ենք, որ չենք ուզում կորցրածը ցույց տալ, որովհետև այնքան ժամանակ անշուշտ մենք օժանդակում ենք տարբեր եւ այլ, բայց որ միայն նորից կորցրածի մենք Արևմտյան Հայաստանի կորցրածը ցույց ենք տալիս ամենտեղ, փորձում ենք ցուցահանդեսներով, սա էլ դերևս մեր սիրտը չի ներում, որ մի անգամից դնենք ասենք կորցրածը ցույց տանք։ Օրացույց ենք այս տարի անելու եւ այդ օրացույցը նվիրելու է հենց Արցախին եւ այդ հուշարձանները այնտեղ այս տարվա ամեն տարի մենք օրացույց ենք անում եւ ամեն տարի ընդրում ենք թեման, այս տարի նվիրելու ենք Արցախին։ Այս պահի դրությամբ ինչի անհրաժեշտության կարիք ունի հիմնադրամը։ Այս պահի դրությամբ ճիշտ ասած հիմա մենք կարողանք այս կարիք ասելով մեր գործը շատ է եւ փորձում ենք մենք մեր ուժերը լարենք ու անենք այնքանով, որ մենք հնարավորություն ունենք անելու։ Հիմա գուց հիմա եւ նյութականով անում ենք մի կոնկրետ օրինակ գործ եւ կոնկրետ աշխատանք մեր մարդուժով եւ այլն։ Կարիք ասելով օժանդակություն նկատի ունեմ։ Օժանդակություն այս պահին դից չեմ, այսինքն մենք եթե գումար նյութական օժանդակության մասին է խոսքը, այդպիսի մենք այնքան գործ ունենք, որ ինչքան նյութական լինի, մենք այդ գործերի մեջ կդնենք, ասենք գրքերի հովանավորությամբ կուղորթենք, տարբեր ծրագրերի կուղորթենք, ճամփորդությունների կուղորթենք եւ կավելացնենք մեր աշխատանքները։ Մենք մինչեւ 2009 թվականը աշխատել ենք միայն Արմեն Հախտազարյանի երիտասարդ հիշատակ Արմեն Հախտազարյանի իր նյութական կարողություններով մեզ կազմակերպությունը պահվել է եւ մեր Ամերիկայի իր ընկերների շնորհիվ, որոնք Ամերիկայում խմբակ են ունեցած մեր կազմակերպության, դրանով ենք մեր աշխատանքները տարել մինչեւ 2009։ Դրանից հետո բարեբախտաբար ունեցել ենք նաեւ պայմանագրային որոշ պարտականություններ պետական, որ այսինքն որոշ եւ դրանց դա շարունակվում է, այսինքն ես չեմ ուզում բակագիծերը բացեմ դե ինչ է, բայց դա շարունակվում է եւ մենք շարունակում ենք այս ձևով, եթե մնա մեր, եւ դա չի փոխվել որևէ իշխանապողության հետ, այսինքն մեր գործը այնքան է իրականությամբ եւ դա ճիշտ է, մենք քաղաքական մարմին չենք, քաղաքական կազմակերպություն չենք, մենք անում ենք մեր գործը բարեխիղճ, մենք
մեր պարտականությունները գիտենք, մեր պարտականությունները կատարում ենք եւ մենք ուզում ենք այս գործը շարունակենք եւ հարատեվելով զարգացնենք։ Ու երբեւե այս վերջին շրջանին նույնիսկ քաղաքական փոփոխությունները չեն ազդել բարեպաղտաբար բոլոր մարտիկ եւ բոլոր քաղաքական գործիչները մինչեւ հիմա 2009-ից ի վեր հասկացել են մեր գործի կարեւորությունը։ Եվ մենք հույս ունենք այս նույն ձևով բոլորը հասկանան եւ մեր գործը շարունակական լինի։ Իշա վերջում մեր նյութերը բոլորը ի օգուտ հայ մշակույթի եւ հայ պետականության ապագայի ծրագրերին, եթե դրանք մի օր մտածեն անել։ Պարոն Քորտոշյան, հաջող ընթացք եմ մաղթում ձեր գործերին եւ նաեւ վստահ եմ, որ կլինեն անհատներ, նաեւ կազմակերպություններ, ովքեր որ անընդհատ եւ այսուհետ ձեզ կոժանդակեն ամեն ինչով։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայկական Ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորտոշյանի հետ։ Կհանդիպենք։